Ողջույն սիրելի ռադիո լսողներ, FM 106.6-ի եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական ռադիոյի թարմուղ ուղեղով հաղորդումը, տաղավարում այսօր աշխատում է Լուսինե Հովակիմյանը, ին հյուրը միջազգային և ավանդագության հարցերի Հայկական ինստիտուտի նախագահ Ստեփան Զաֆարյանն է ողջույն։ Բարև ձեզ։ Ներքաղաքական իրադարձություններից սկսենք, պարոն Զաֆարյան, այն ինչ տեղ է ունենում, ձեր տպավորությամբ, մոբիլիզացնել ժողովրդին ամենահաճախ այս օրերին հնչող արտահայտությունը որքանով կարող է հաջողվել և ընդհանուր առմամբ սա ինչպես է անցնում։ Գիտեք, ժողովրդին շատ առիթներ են եղել մոբիլիզացնելու և ժողովուրդը մոբիլիզացվել է և տվյալ պարագայում շատ ավելի էական խնդիր է, ինչ են տվել այդ մոբիլիզացիաները կամ ինչ արդյունքի են բերել։ Եթե իհարկե հաշվի առնենք անցած փորձը, ապա կտեսնենք, որ դրանք վատագույն դեպքում ավարտվել են արյունով, լավագույն դեպքում ուղղակի լայն հիասթափությամբ և ֆրուստրացիայով, որտեղ այդպիսին են խաղականունները։ Այն դաշտը, որտեղ տեղի ունենում խաղը, դա իշխանության դաշտն է և այնտեղ խաղականունները սահմանողը ինքն է և այնտեղ անհավասարությունը իր օգտին է, հետևաբար այդ դաշտում հեշտ չէ հաղթելը։ Եթե ցավոք սրտի ընդդիմությունները բոլոր ժամանակների չհաշված ինչ որ հաջողված էպիզոդների իրենց գործունեության վերջնահաշվով մտել են հենց այդ դաշտ, որտեղ եւ տանուլ են տվել։ Հիմա ասենք մենք գործ ունենք մի քաղաքական ուժի շուրջ կատարվողին, խոսքս ԲՀԿ-ի մասին է, որը ծնվել է իշխանական դաշտում, որի անդամների ճնշող մեծամասնությունը այնտեղ է գտնվում կամ աշխատանք ստանալու, ԲՀԿ-ի ղեկավարի բարեգործություններից օգտվելու, ֆինանսական եւ այլ ներարկումներից իրենց փայը փախցնելու կամ բիզնես ստանալու, բիզնես ունենալու, ապագա իշխանության մեջ տեղ ունենալու հավակնություններով, եւ ահա այդ քաղաքական ուժը կարծեք թե փորձում է ներկայանալ ընդդիմադիր։ Ես անկեղծ ասած արդեն ի նկատի ունենալով անցյալում մեր փորձը չէի շտապի իմ շատ համակարգացիների նման և նրան ընդդիմադիր պիտակը չէի կպցնի, որտև իշխանության հետ կռիվ ունենալը դեռևս ընդդիմադիր լինել չէ։ Իշխանության հետ բազմաթիվ կարևորագույն հարցերում համաձայն լինելը, այդ թվում նախկինում հայ-թուրքական արձանագրությունների, Ղարաբաղյան խնդրի կարգավորման գործում մադրիդյան առաջարկների, երկրում իրականացվող տարբեր քաղաքականությունների առումով չնչին բացառություններով և դրան էլ վրադիր Եվրասիական տնտեսական միության անդամակցելու առումով, այսինքն առանցքային հիմնական հարցերով այս քաղաքական ուժը համակարծիք է եղել իշխանության հետ, և այժմ ինչ որ մի խնդրի շուրջ նրանց տարաձայնությունները դեռևս հիմք չեն նրան համարելու ընդդիմություն։ Կոպիտ ասեմ, եթե օրինակ նախագահը և իր եղբայրը միմյանց հետ կռվեն, չկարողանան ինչ-որ բան կիսել, և եթե ասենք Ալեքսանդր Գրիգորյանը դուրս գա իր եղբոր դեմ, ապա ես կներեք չեմ միանալու նրան և չեմ համարելու, որ նա ընդդիմություն է, որովհետև նա Սերժ Սարգսյանի դեմ է։ Կամ նույն տրամաբանությամբ ասենք Սամվել Ալեքսանյանը, եթե ասենք ինչ-որ բան չկարողանաք իսկ Սերժ Սարգսյանի հետ և որոշի իշխանության դեմ դուրս գալ, ապա կներեք ես նրան չեմ համարելու ընդդիմություն և դարձի նշանակում, որ ես կանգնելու եմ նրա կողքին։ Հետևաբար ինչի հետ մենք գործ ունենք, վերադառնանք թերևս դրան, հա, երևի ուզում եք հենց այդ հարցը տալ։ Մտավորապես, պարոն Սաֆարյան, ես ուզում էի հարցնել հետևյալը, այդ դեպքում կարող ենք ասել, որ սա պարակտություն է իշխանության մեջ։ Սա հարց է, որը վերաբերվում է նրան, թե ում է մնալու իշխանությունը 2018 թվականից հետո։ Եթե Սերժ Սարգսյանը հավաստիացումներ տար Գագիկ Ծառուկյանին, Ռոբերտ Քոչարյանին այն մասին, որ ինքը 2017 և 18 թվականներից արդեն իշխանությունը սահուն կփոխանցի Բարգավաճ Հայաստանին և Ռոբերտ Քոչարյանին, ապա ես ձեզ հավատացնում եմ, որ նա խնդիր չէր ունենա մինչև այդ ժամկետը հանգիստ պաշտոնավարելու։ Հավատացնում եմ ձեզ, որ Բարգավաճ Հայաստանը նրան չէր մեղադրի երկիրը թալանելու արտագաղթի և այլնի համար, այլ կսպասեր, մի բան էլ ավելին, կպահեր այդ իշխանությունը լավ իմանալով, որ թագաժառանգը ինքն է, որ ինքն է դառնալու առաջին ուժը, կզսպեր մյուսներին, այսպես ասենց բուֆեր կհանդիսանար, կճնշեր բոլոր տեսակի բողոքներ, միայն այն բանի համար, որ 2017-18 թվականին իրեն փոխանցվեր իշխանությունը։ 2013 թվականին Գագիկ Ծառուկյանի և ԲՀԿ-ի չմասնակցել նախագահական ընտրություններին հենց այդ մեսիջն է ունեցել։ Ես այժմ չեմ խանգարում քեզ Սերժ Սարգսյան քո ընտրությանը վերընտրվելու, հույս ունենալով 2017-18 թվականին իշխանությունը դու կփոխանցես ԲՀԿ-ին, ԲՀԿ-ն կդառնա արդեն թիվ 1 քաղաքական ուժը, ՀՀԿ-ն կդառնա թիվ 2։
ռեսուրսը եւ նախագահի պաշտոնն էլ բնականաբար մենք կորոշենք թե ով լինի։ Նույնա դե Գագ Ծառուկյանը դա իր համար կպահի, ինչպես ինքն է ասում, պատրաստ է թե այն կվերապահվեր իր մտքում եղած այն 4 տեխնացուներին, որոնց մասին նա ասաց անցած հանրահավաքում, սա իական չէ, բայց համեն դեպս գրիշեք Բարգավաճ Հայաստան ամիսներ առաջ Բարգավաճ Հայաստան նույնիսկ հայտարարություն արեց, որ ծիծաղելի կլինի եւ նորմալ չի լինի, որ մենք 2018-ին եւ 17-ին մեր նախագահի տեխնացուն չունենանք։ Ինչ հասկացացին, որ իրենք նախագահի իշխանությունը ուզում են։ Հետևաբար, հիմա ինչ է տեղ ունենում եւ այս վերջին շրջանի, այսպես ասեմ, տեքստերի փոխանակությունը Սերսարքյանի Ծառուկյանի միջև շատ հետաքրքիր արտահոսք տվեցին նրանց միջև տեղի ունեցածի մասին։ Գագիկ Ծառուկյանը ասում է, որ ինքը մերժել է, երբ Սերսարքյանը իրեն ասել է, որ արի փոխենք սահմանադրությունը, դու կդառնաս ձևական նախագահ, բայց ռեալ իշխանությունը կպատկանի ինձ, եւ այդպես կանցնենք 2018 թվականին։ Գագիկ Ծառուկյանը ասում է, որ ես մերժեցի, այսինքն Գագ Ծառուկյանը չի համաձայնել, այսինքն այս ամեն ինչը ժողովրդի հետ կապ չունի, այն որ տեքստերով դիմում են, ասում են սիրելի ժողովուրդը, սիրելի ժողովրդի հետ կապ չունի, սիրելի ժողովրդի ցթակուն քննարկել են, թե ում պիտի մնա 2018 թվականից հետո իշխանությունը, նստել են, զրուցել են այդ թեմայով, եւ հետեւաբար սիրելի ժողովուրդն ու հանուն պետությունը թող հանեն այդ տեքստերից, այստեղ կա 2018-ից հետո իշխանություն ունենալու խնդիրը, եւ թերևս այս մերժումն է պատճառը եղել, որ Սերժ Սարգսյանը շտապեց մինչև 2017 թվականը մաքրել քաղաքական դաշտը Գագիկ Ծառուկյան գործունեից, քանի որ այնուամենայնիվ նկատենք, որ Բարգավաճ Հայաստանը այսօր քաղաքական դաշտում թիվ 2-րդ քաղաքական ուժն է։ Հետևաբար, եթե Սերժ Սարգսյանը սպասեր մինչև 2017-18 թվականներ, ապա նկատելիորեն Բարգավաճ Հայաստանը իր շուրջը համախմբում ընդդիմադիր կուսակցություններին դառնում էր ինչ-որ մի ուժի կենտրոն, դեպի ուր կարող էին ձգվել նաև հանրապետական կուսակցության եւ գործող իշխանության շատ ներկայացուցիչներ, համարելով, որ Սերժ Սարգսյանը այլևս հեռացող նախագահ է, հետևաբար իրենց տեղը արևի տակ փնտրելու եւ պահելու համար նրանք պետք է ասեին մեկ այլ հովանոցի ներքո, իսկ այդ առումով ապագա իշխանություն ներկայանում էր խոսքով եւ ամեն ինչով նշաններով Բարգավաճ Հայաստանը։ Որպեսզի Սերժ Սարգսյանը թույլ չտա այս սցենարը իրականանա, նախ առաջինը փորձեց փոխել խաղի կարոնները, այսինքն փոխել երկրի կառավարման կարգը սահմանական փոփոխությունների միջոցով, եւ երկրորդը, երբ Գագիկ Ծառուկյանը մերժեց նրա առաջարկները, ուղղակի անցավ արդեն քաղաքական դաշտը նրանից մաքրելու գործողությունը։ Հիմա ինչ քայլեր կան նա դրա շրջանակներում, մենք դեռ կտեսնենք, բայց մի բան էլ սրա հետ կապված արժե անպայման ասել. Սերժ Սարգսյանը այնուամենայնիվ երկուսի տեքստերում էլ, մի կողմ թողնելով վիրավորանքները, կամպրամատները եւ այլն եւ այլն, երկուսն էլ շատ հետաքրքիր բանի մասին են պատմում, որ ըստ էության միմյանց հանդուրժել են, հենց դա է նշանակում, եւ որ ամենասկզբում ասացի, որ այս ամեն ինչից պիտի հանել սիրելի ժողովուրդ, հանուն պետության բառերը, դա նշանակում մի բանի մասն է։ Սերժ Սարգսյանն ասում է, մենք վաղուց գիտեինք, թե ով էր Գագիկ Ծառուկյանը, բայց ես արգելել էի, որ նրա մականունը տան, բայց ես նրա դեմ քայլեր չէի, բայց հիմա իմ համբերության բաժակը լցվել է, եւ նա չարիք է, ես նրանից պետք է ազատեմ երկիրը։ Նույն ձև Գագիկ Ծառուկյանը հարցեր է բարձրացնում, ասացեք ու ինչու է պարտքը մեծացել երկրի, ասացեք ինչու է արտագաղթը շատացել, ասացեք ինչու են պետական բյուջեի միջոցները թալանել, բայց ասենք հասկացնելով, որ ես ինքս երկար ժամանակ իշխանության մեջ եմ եղել եւ նոր եմ ասում դրա մասին, այսինքն սա եւս մի բան է, որ նախկինում եղել է, այո, ինչ որ փոխադարձ սպասումներ, որ Սերժ Սարգսյանը մտածել է, որ Գագիկ Ծառուկյանը կբավարարի իր փառասիրությունը, կհամաձայնի, այսպես ասեմ, թագուհու կարգավիճակով նախագահ լինելուն, եւ ամեն ինչ կշարունակվի նույն ձևով։ Գագիկ Ծառուկյանը մտածել է, որ ի վերջո Սերժ Սարգսյանը կգնահատի իրեն, իր գործոնը եւ իշխանությունը կթողնի իրեն, բայց երբ որ երկուսն էլ, եւ Սերժ Սարգսյանը հասկանալի է դարձրել, որ բացարձակապես դա չի պատրաստվում անել, սկսվեց այս ամեն ինչը։ Սերժ Սարգսյանը մի բան էլ ասաց, աշնանը Գագիկ Ծառուկյանը ինձ խնդրեց, որ ես հետաձգեմ սահմանական փոփոխությունների հարակֆեի գործընթացը, եւ հիշում եք, Սերժ Սարգսյանը հետաձգեց, ասաց, ես մարտի սկզբներին կասեմ, ժամկետը մոտենում էր, եւ ականհայտորեն Գագիկ Ծառուկյանը մերժել է պատասխանը վերջնական, եւ մենք ուղղակի նկատում ենք այս ամեն ինչը։ Պարոն Սաֆարյան, տեսեք, ինձ այսպեսի մի հարց է հետաքրքիր։ Եթե հաշվի առնենք, որ ասում են այսպես, հա, որ կարելի է համարել, որ ԲՀԿ-ն հանրապետականին կցորդ կուսակցություն է, եւ եթե այս ամեն ավարտվի կուսակցության լուծարումով, ապա դրա անդամների մեծ մասը կգնա ուղիղ ՀՀԿ։ Եթե այդպես համարենք, հանրապետականի, այսինքն ուժը ավելի է մեծանում, եթե հաշվի առնենք,
որ ԲՀԿ-ի կազմը ինչպիսին է, եթե գումարենք դրան նաև ան, որ Դաշնակցությունը հայտարարեց այն մասին, որ ինքը կհամագործակցի իշխանությունների հետ, այսինքն այստեղ մնում են քաղաքական ընդդիմություն կոչված հատվածը գնալով ավելի նեղանում է։ Ձեր տպավորությամբ, թե գանք հասնենք այս դրությամբ նախագահական ընտրություններին, արդյոք ուղղակի հիմա արդեն չի կարելի ասել նրա մասին, որ իշխանությունն իր վերարտադրության այսքան մոդելը արդեն ապահովել է։ Դուք ֆանտաստիկ ուղղակի շարադրեցիք ամեն ինչ, եւ բացի ինձ համաձայնելուց, մնում է ուղղակի ավելացնել հետեւյալներ բերանգները։ Ցավոք սրտի, այո, իսկական ընդդիմությունը Լուսանսկի մղվել։ Մասամբ կարող ենք ասել այդ ընդդիմության մեղքով։ Իրական ընդդիմությունը, տեսեք, մենք այնքան պարադոքսալ վիճակ էինք ապրում, որ իրական ընդդիմադիր ռետորաբանությամբ, ծրագրերով եւ նաեւ միգուցե պահվածքով ինչպիսի գնահատականներ ունենանք, երկու քաղաքական ուժ, Հայազգային կոնգրես եւ ժառանգությունը ավելի շատ իրենք էին ենթարկվում Բարգավաճ Հայաստանին, ով ընդդիմություն չէր։ Հենց սա ցույց է տալիս արդեն, թե ինչ վիճակում էր ընդդիմությունը։ Եվ հիմա էլ, եթե շարունակվի այս լարվածությունը եւ Սերժ Սարգսյանը շարունակի գործիքներ կիրառել ճնշելու համար Բարգավաճին, կներեք, Բարգավաճը չլինելով ընդդիմադիր, այլ ավելի ամրապնդվում ընդդիմադիր դաշտում, չլինելով այդպիսին, եւ քաղաքական էությամբ եւ ամեն ինչով։ Եվ այո, իրավացի եք, ես դրա մասին խոսեցի։ Այս համակարգը այնպիսին չէ, որ քեզ ծնեն, մեծացնեն իշխանության մեջ եւ հետո ասես, ես ինքնուրույն եմ, ես մեծացել եմ։ Այս համակարգը ազատություններ չի ներում եւ չի հանդուրժում։ Եվ հետեւաբար ես ճիշտ ասած մի փոքր դժվարանում եմ հասկանալ, թե ինչպես, ինչով է առաջնորդվել Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարությունը, երբ մտածել է, որ ինքը կարող է դեմ դուրս գալ այն համակարգին, որը իրեն մեծացրել, չաղացրել, իր բոլոր գաղտնիքները գիտի, իր բոլոր կոմպրոմատները ունի, եւ ոչ միայն լիդերի վրա, այլ նաեւ բոլորի վրա։ Տեսեք, Սերժ Սարգսյանը բացարձակ ուղղակի հասկացրել է, որ կան կազմակերպված հանցագործություններ, եւ եթե պարզ որ դա ճարգուն դրանց հետ կապունի, ապա դրանք շատ վատ ավարտքուն ունեն։ Գիտեք, նախագահը պատական խոսքեր չի ասել։ Մի համարեք, որ սա ուղղակի ակնարկա եւ սա ասեկոս է։ Սա նշանակում է ինչ-որ լուրջ բան կա, որ կարա պայթի ուղղակի դա ճարգուանի տակ։ Եվ հիմա, երբ Սերժ Սարգսյանը ուղղակի նրան պարտադրեց գնալ ընդդիմադիր դաշտ կամ ենթարկվել կամ ուղղակի գնալ ընդդիմադիր դաշտ եւ բաց, պես ասեմ, դեմ առ դեմ կռիվ տալ, հենց այստեղ Բարգավաճ Հայաստանի խոցելիության եւ ողբերգության ամբողջ պրոբլեմը հայտագալ, եւ այսօր, երբ արդեն տարածվել է Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորներից մեկի Արագած Ախոյանի հայտարարությունը Բարգավաճ Հայաստան կուսակցությունից եւ խմբակցությունից դուրս գալու մասին, սա արդեն համարի առաջին ծիծեռնակը, թող Բարգավաճ Հայաստանը սա համարի ուղակի դեռևս սարսափեցում, այսինքն ելի մարդիկ կա, որոնք գրելու են, պարզապես այս մի քայլով նրան հասկացվում է, որ եթե դու շարունակես խորանալ, եթե դու շարունակես հերոուն գնալ, ապա երկրորդ օրերին շատ ավելի լուրջ բաներ կլինի, այսինքն այսօրվա տեղի ունեցած ընդամենը, այսպես ասած, գրպանից հանված մի փոքր եզրն է, պոչն է, այնինչ կա փաթեթի մեջ։ Եվ հետևաբար, այո, իրավացի եք, Բարգավաճ Հայաստանը, եթե այս նույն տեմպերով կազմալուծվի, եթե ՀԿ-ն եւ ներողություն ՀԿ-ը եւ ժառանգությունը եւ մյուս դիմադիր ուժերը շարունակեն մնալ իրենց նույն ստրատեգիաներով Լուսանցքում եւ ծայրաբան մղված, Բարգավաճի կողքը ինչ որ անհասկանալի կորիզի առանցքի շուրջ համախմբված, որը քաղաքական չէ, ապա այդ դեպքում իհարկե ճիշտ եք, իշխանության վերարտադրությունը չափազանց հեշտ է լինելու 2017-18 թվականին։ Ընդամենը մնում է մի փոքր ավելի լավ կերպար գտնել, եւ ես կարծում եմ այդ կերպարը արդեն ստեղծված է, դա Սերյան Օհանյանի կերպարն է, որը եւ արտաքին քաղաքականության մեջ կապիտալը տնօրինում, քանի որ ՆԱՏՕ-ի հետ կապավորը Հայաստանի ինքն է, և արևմուտքը դա շատ բարձր է գնահատում, Ռուսաստանը չափազանց վստահում է նրան որպես պաշտպանության նախարար, և բան հասկանում եք, ցակումով Ղարաբաղից, Ղարաբաղում աշխատած իհարկե ավելի շատ, քան ցակումով, ով Ղարաբաղյան խաղաղարտն է, ունի եղել Ղարաբաղի պաշտպանության նախարարը, դուք հասկանում եք, սրանք շատ լուրջ ակտիվներ են, որոնք ամեն մարդ չունի նախագահ դառնալու համար, և ասենք այսպիսի կերպար համադրվում է բնականաբար իհարկե իշխանության վարչական լծակն, պատահապաշտների բանակը, նրանք ովքեր մի թույլ խոսքով կամ մի փոքրիկ գումարով կընտրեն, իհարկե ընտրությունների ելքը որոշվի ցավոք սրտի, եւ իհարկե գիտեք, ամբողջ հարցը նա է, որ ընդդիմությունը նոր չպիտի մտածեր իր ապագա պարտության մասին, ընդդիմությունը 2012-ից հետո պիտի հասկանար, որ շատ լուրջ բան է կատարվել եւ կատարվում, եւ նախ
չպետք է հասնել իրան այն վիճակին, որ կիսա ոչ ընդդիմադիր քաղաքական ուժը դառնար առանցք իր համար, ինչը ցավոք սրտի արվեց 2012-ի խորհրդանակատարության նախաշեմին, իշխան միասնական շտաբ եւ այլ եւ այլն։ Եվ երկրորդը 2012-ի լրջորեն պատրաստվելով, իսկ եթե կուզեք 2013-ին Ռաֆի Հովանեսյանին Ռեալ սատարելով, որովհետեւ նրանք դժվար ավելի լավ տեխնազու հիմա գտ։ Որտեղ է այս ամենի մեջ այս դրամաբանության մեջ տեղավորվում հանրապետության երկրորդ նախագահը, հա, եւ իր ակտիվությունը։ Երկար ժամանակ էր ընդդիմության որոշ ներկայացուցիչներ, ԲՀԿ-ն փորձում էին հերքել իրենց կապը հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի հետ։ Իհարկե քաղաքագետներին մոլորեսնել նրանք չեն կարող, որովհետեւ քաղաքագետները հստակ ոչ միայն կոնտենտ անալիզներով, ոչ միայն բովանդակային եւ այլ դիտարկումներով, այլ նաեւ իվենտ անալիզներ կան, ի վերջո կորելացիաներ կան։ Ռոբերտ Քոչյանի ցանկացած քայլ, կլինի դա հարցազրույց թե ինչ, չափազանց լավ համադրվել է եւ զուգակցվել է Երյակի նախկինում Քարյակի հրապարակային գործողություններին։ Այսինքն, այդքան պատահական չի կարելի լինել, մի կապը, երկրորդ կապը, երրորդ կապը կներեք, դիմացին առնված պետք է ապուշի տեղ դնել, որ այդպիսի բաների միջև, երևույթների միջև կապ չկա։ Հիմա տեսեք, այսօր, երբ Ռոբերտ Քոչարյանը թևերը տարածել է Բարգավաճ Հայաստանի եւ նրա առաջնորդի վրա, ըստեյության արդեն ստիպված է արել, նա այլ տարբերակ չուներ։ Կամ նա պիտի Գագիկ Ծառուկյանին հանձներ Երյակի հայեցողությանը, այլ պարզ չի, թե Երյակում որքան ազնիվ կգտնվեն կամ որքան բարեհոգի կգտնվեն Գագիկ Ծառուկյանի նկատմամբ։ Երյակում ամեն քաղաքական ուժը առավելապես իր մասին է մտածում, քան դե Գագիկ Ծառուկյանի։ Եվ հետևաբար Ռոբերտ Քոչյանը այսպես ասած թևերը տարածել է, բայց մի հետաքրքիր բան նկատեցինք տեքստում։ Ռոբերտ Քոչարյանը գրեթե Երյակի եւ ընդդիմության անունից հավաստիացումներ է տալիս։ Տարօրինակ է։ Եթե Ռոբերտ Քոչարյանը կապ չունի այդ ընդդիմության հետ, եթե Ռոբերտ Քոչարյանը ինքը ընդդիմություն չէ, եթե Ռոբերտ Քոչարյանը ինքը չի խառնում այս ամեն ինչին, այդ դեպքում իրեն որտեղից հավաստիք, որ օրինակ եթե Սերժ Սարգսյանը շարունակի այսպես գործել, ապա նրան ավելի լուրջ հակազդեցություն ն է սպասվում ընդդիմադիր դաշտից։ Ասացեք, խնդրեմ, Ռոբերտ Քոչարյանը որտեղից կարող է երաշխիքներ տալ կամ հավաստիացումներ կատարել Լևոն Տեր-Պետրոսյանի անունից, Ռաֆի Հովանեսյանի անունից։ Բայց կարծում եք, որ Երյակը ինքը հավակնություն ունի համագործակցություն։ Միգուցե Երյակի կուսակցություններում մենք կարող ենք լսել տարբեր ձայներ, ովքեր Ռոբերտ Քոչարյանին մերժում են, բայց եթե ինստիտուցիոնալ առումով նրանք բոլորը մերժեին Ռոբերտ Քոչարյանին, նրանք ավելի վաղ դրած կլինեին Ռոբերտ Քոչարյանի գործողությունների եւ Երյակի գործողությունների սինխրոնության խնդիրը, որը նկատել ենք մենք եւ բնականաբար նկատել նաեւ իրենք։ Ավելին ասեմ, մենք պիտի հիշենք աշնանային հանրահավաքներից մեկում Լևոն Տեր-Պետրոսյանի այն խոսքերը, որ ինքը շնորհակալ կլինի, եթե Ռոբերտ Քոչարյանը առանձին եւ Արթուր Բաղդասարյանը առանձին պայքարեն Սերժ Սարգսյանի ռեժիմի դեմ։ Այսինքն, ավելին խրախուսվել է Ռոբերտ Քոչարյանի մասնակցությունը, սա այլ կերպ քան խրախուսում չես համարի։ Եվ հետևաբար ես կարծում եմ Երյակի քաղաքական ուժերը գիտեին, որ Ռոբերտ Քոչարյանը կապ ունի այս գործընթացի հետ։ Լևոն Տեր-Պետրոսյանի պարագայում կարծում եմ, եթե ապա Սերժի կացում եւ ապա դոդացում ցուցապաստառներից հետո Գագիկ Ծառուկյանի հետ նույն բեմի վրա բարձրացավ, իհարկե մյուս կուսակցությունների նույնպես կոչ կաներ, հա, այսինքն եթե իր համար անգամ նախընտրելի է այս դեպքում Գագիկ Ծառուկյանի հետ համագործակցությունը, ապա ինչու համագործակցության կոչ չանել մյուս կուսակցությունների։ Քաղաքական դաշտում ցավոք սրտի սկզբունքայնությունը եւ գաղափարախոսությունները ոտնատակ են տրվում, պարզապես մի բարի անվանտակ, որը սովորել են եւ որի տակ քողարկում են ամեն մի անբարոյականություն՝ ռեալ պոլիտիկ կամ պրագմատիզմ։ Սա, գիտեք, ասում է ուտոպիա չի, սա, գիտեք, հեքիաթ չի, բան պետք է ռեալ լինել, բան պետք է համագործակցել սատանայի հետ, այսպիսի բաներով լեգիտիմացնում են հասարակության ներսում ցավոք սրտի այդ ամեն ինչը։ Դրա համար ցավում եմ իմ մասնագիտության, քաղաքագիտության եւ քաղաքականության նկատմամբ հասարակությունը ունի շատ ստերեոտիպային գնահատական, որ դա նույնն է ինչ նագույն մասնագիտությունը, անբարոյականությունը։ Ցավում եմ, որովհետեւ Հայաստանում այդպես են արել, Հայաստանում անբարոյականություն են արել եւ ներկայացրել են, թե դա քաղաքականություն է։ Հայաստանում սխալ են թույլ տվել եւ այդ սխալը
քողարկել են ռեալ պոլիտիկի ու պրագմատիզմի անվանտակ, որ դրանից ճիշտը չկար եւ չկա։ Եվ հետեւաբար, այս կտրվածքով ես կարծում եմ, մենք ընդհանրապես Հայաստանում շատ զգուշ պիտի լինենք, տեսեք նույն Բարգավաճայի եւ Սերսարքսյանի հարաբերությունների, Գագիկ Զարուկյան Սերսարքսյան հարաբերություններում շատ շատերը այսօր միանգամայն հիմնավոր կասկածներ ունեն, որ սա կարող է նաեւ բեմականացում լինել, որ սա պայմանավորված կարող է լինել։ Ինչու են այդպես գտնում, որովհետեւ բոլորը մի տեսակ զարմացած են, որ Գագիկ Ծառուկյանին վիրավորել է նախագահը, բայց ինչ է ասել։ Ասել է, օրինակ, հիշացրել նրա մականունը, Դոդիգագու, բայց եկեք հիշենք, որ դա քրիորեն պատճելի արարք չի։ Այս վերջերս շատ հետաքրքիր է, առավոտ թերթը նաև հրապարակ բերեց ժամանակին Ծառուկյանների ընտանիքից վերցրած մեկնաբանություն, թե ինչու են իրենց Դոդեն ծանվարում, նրանք մեկնաբանել են, որ Դոդը դա Աբսեն է, մեծ Աբսեններ են եղել, հաղթանդամ են եղել, դրա համար կոչվում են Դոդենց։ Հիմա եթե դա լինի զուտ մեր իմացած Դոդ բառի իմաստով, թե լինի Աբսեի իմաստով, դա հաստատ քրիորեն պատճելի չէ, դա ինչ-որ մականուն է, որը տրվել է հասարակության կողմից։ Արտուր Բաղդասարյանին մեղադրել ավելի վատ բաների մեջ, դավաճանություն, սա քրիորեն պատճելի արարք է։ Եվ բայց եւ դրանից հետո ոչինչ չկաշկանդեց Արտուր Բաղդասարյանին կոալիցիայի մեջ մտնել։ Ուզում եմ ասել, հասարակությունը դեռևս որքան էլ ցնցված լինի, թե ինչ բարերով են իրար հետ խոսում Սերսարքսյանը եւ Գագիկ Ծառուկյանը, դեռևս իրավունք ունի կասկածելու, որ այդ ամեն ինչում կա խաղ։ Պիտի ասեմ, ինձ համար էական չի պայմանավորված, թե պայմանավորված չի։ Ասեմ ինչու։ 2007 թվականին խորհրդարանական ընտրությունների ժամանակ հասարակության մեջ այսպիսի մի ասեկոս էին բաց թողել, որ այս Գագիկ Ծառուկյանի կուսակցությունը ստեղծվել է, որպեսզի Ղարաբաղցիներին քշի։ Ու այդպես Գագիկ Ծառուկյանը, չլինելով քաղաքական կերպար, իր քաղաքական ուժը լինելով բավական նորաստեղծ եւ չունելով որևէ կապիտալ, անցավ խորհրդարան։ Փորձարվեց կոնֆլիկտի իմիտացիա ստեղծել, հետո պարզվեց, չէ, ոչ մի Ղարաբաղցիների դեմ էլ չի, ճիշտ հակառակը մտավ կոալիցիայի մեջ եւ կոալիցիա կազմեց հենց հանրապետական կուսակցության հետ։ Սկզբում հասարակությանը մատուցվեց, թե սա հավակնում է ընդդիմություն լինելուն։ 2008 թվականին մենք տեսանք, թե ինչպես Գագիկ Ծառուկյանը կանգնեց Սերսարքսյանի կողքին ընտրություններում եւ ամբողջ թիմով օգնեցին նրան վերընտրվել։ Դրանից հետո 2008 թվականի մարտի 1 այդ ամբողջ հետընտրական պրոցեսն էլ պատասխանատվությունը վերցրեցին։ 2009 թվական Երևան քաղաքում ընտրություններ, Երևանի ավականու ընտրություններ, Բարգավաճը ունի իր սեփական տեխնացուն եւ ահա նորից բեմականացվում է կոնֆլիկտ։ Հանրապետականը եւ ԲՀԿ-ն ոնց որ թե իրար ընդդիմադիր են։ Երկուսն էլ տեղը տեղին հասարակությանը մոլորեցնելով այդ կոնֆլիկտով ձայներ են հավաքում, մեկը դառնում է Երևան քաղաքում ավագանում թիվ 1, մյուսը դառնում է թիվ 2 ուժը, որից հետո նորից ջանջիգյար։ 2012 թվական դուրս եկավ, այո, Բարգավաճ Հայաստանի կոալիցիայից, բայց տեսեք, նույնիսկ մենք նոր ենք հիմա իմանում, որ էլի Բարգավաճից մարդիկ կան, որ ունկ իշխանության մեջ են աշխատում, ասենք Կոտայքի մարզպետի տեղակալ ինչ-որ պաշտոնյաներին ազատվում, պարզվում է Բարգավաճից են, պարզվում է նույնիսկ այս ամիսների ընթացքում կան մարդիկ ԲՀԿ-ից, որոնք լավ էլ բարձր պաշտոններ են զբաղեցնում իշխանության մեջ եւ նույն են ազատվում։ Պայմանավորված էր դա, թե օբյեկտիվ էր, շահեցին երկուսով, մեկը ինչպես ավագանու ընտրությունները, մեկը եղավ առաջի քաղաքական ուժ, երկրորդ քաղաքական ուժ։ 2013 թվական Ռաֆի Հովանեսյանը միակ ընդդիմադիր տեխնացուն է, ԲՀԿ-ն եւ ՀԱԿ-ը հայտարարում են, որ իրենք տեխնացուն են եւ ոչ մեկին չեն սատարում։ Եվ ինչպես մենք գիտենք, ԲՀԿ կառույցների ճնշող մեծամասնությամբ աշխատում են Սերսարքսյանի օգտին։ Եթե դա պայմանավորված չէ եւ եթե նրանք իսկապես նպատակ են դրել միմյանց ոչնչացնել, ապա դրա արդյունքում շահելու է կամ առաջինը կամ երկրորդը, իսկ այդ քաղաքական ուժերը իրանց որակով կներեք առանձնապես իրարից չեն տարբերվում։ Նրանք սա անում են բեմականացված, թե ոչ, ես պատասխանեմ, բացարձակապես ոչ մի տարբերություն, որովհետև արդյունքներում դրանք հաստատ ժողովրդի օգտին չեն եւ դրանք հաստատ ժողովրդի համար ոչինչ չեն փոխում։ Ընդամենը մի կաշառք բաժանող ուժը փոխարինվում է մեկ այլ կաշառք բաժանող ուժով եւ ոչ ավելին, կամ նրանցից մեկն ու մեկ դառնում, կամ նրանցից մեկը դառնում առաջին, կամ դառնում է երկրորդ։ Պարոն Սաֆարյան, կարծում եմ նաեւ ռադիոլուսողը սպասում է մեկնաբանություն հայթուրքական արձանագրությունների հետ կապված հարց, ուզում եմ այսպես ձևակերպել, թե նախագահը հետ կանչեց ազգային ժողովից, հարցը որ անընդհատ ազգային ժողովում բարձրացվում էր, ես ինչ հիշում եմ, եւ սեպտեմբերյան նիստերի մեկնարկի ժամանակ այս հարցով սկսվեց եւ իհարկե խոսափողներ անջատվեցին ու այդպես էլ հարցը անգամ չքննարկվեց եւ հիմա նախագահը գալիս է 2015 թվականը ցեղասպանության 100-ամյակը եւ որոշում է ընդունում հետ կանչել ազգային ժողովից հայթուրքական արձանագրությունները։ Ձեր տպավորությամբ ինչպես կդիտվի այս քայլը այն համատեքստում, որ արդյոք սա չեն կարող օգտագործել մեր դեմ, ասելով թե եթե դուք ուզում եք, պես ասած, քաղաքակիրթ միջավայրում լուծել հայթուրքական հարաբերությունների հարցը, այս փաստաթղթերը որքան էլ որ դրանք 4 տարի անցել իրենց վավերա կնքում
կողմից, բայց այդպես էլ չի վավերացվել, բայց որոշակի հա ինչ որ դրույթ էին, որը դուք սայլ եք վերացնում։ Ուզում հիշեցնել բոլորիս, որ դեռևս Աշնանը Հայաստան Սփյուռք համաժողովի ժամանակ Սերժ Սարգսյանը արեց հայտարարություն, որ ինքը չի բացառում, որ առաջիկայում յետքանչի արտոնագրությունները։ Դեռևս սա այդ խոսման կատարումն էր, որովհետև նա ժամկետ չէր նշել, բայց բոլորս էլ գիտակցում էինք, որ եթե դա անելու արվելու է, ապա դա կարող է արվել մինչև ապրիլի 24։ Ապրիլի 24-ից հետո չգիտեմ, միգուցե էլի կարելի էր անել, բայց թե ինչ խնդիր պիտի լուծվեր դրանով, չեմ կարող ասել, բայց այս պահին, երբ Հայաստանի Հանրապետությունը նման մեսիջ է հղում միջազգային հանրությանը, սա նշանակում է, սա պետք է հասկանալ, թե ինչպես են կարդում դրսում։ Ասեմ ձեզ, որ իրենք լինեին ազգային ժողովի մեթորակարգումն գրկված, թե չընդգրկված, ոչինչ չէին փոխում այդ թուրքական հարաբերություններում։ Իհարկե դրանք մեկ քայլ ետ են տանում եւ մեկ պրոբլեմ ավել են ստեղծում, եթե երբևիցե, չնայած դրան չեմ հավատում, երբևիցե որոշվեր, որ առաջարվեն, այսինքն ինչ-որ մի հրաշքով Թուրքիան եւ Հայաստան շարժվեին, այսինքն ժամանակ մի քայլ պակաս պիտի արվեր, հիմա Հայաստանը ավելացնում է մի քայլով ավելացնում է այդ դժվարությունները։ Բայց որն է Հայաստանի խնդիրը, Հայաստանի իշխանությունները ցավոք սրտի այս տարվա ընթացքում առավելապես լավ հասկացան, որ հայ-թուրքական արտոնագրությունները դրանք Թուրքիան նպատակ չի ունեցել ընդամենը Հայաստանի երբեք նպատակ չի ունեցել հայ-թուրքական հաշտեցման հասնել։ Թուրքիան ուզեցել է հայ-թուրքական խնդիրը օգտագործել ցեղասպանության ճանաչումը կասեցնելու համար, Թուրքիան հայ-թուրքական խնդիրը օգտագործել է Կովկասյան գործերին խառնվելու համար, որի պատճառով օգտագործել է դրա հետ կապակցել է Ղարաբաղյան խնդիրը եւ փորձել է ազդել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացի վրա եւ փորձել է դրա միջոցով լավություն անել իր կրտսեր դաշնակից Թուրքիա Ադրբեջանին։ Հետևաբար սա նոր միայն հասկացանշանություն է այն դեպքում, երբ որ մենք 2008-ից զուշացնում ենք սրա մասին եւ բավականին մի ուշագրավ աշխատանք եմ կատարել վերջերս, հոկտեմբերին էր դա, իհարկե նոր է տպագրվել Repair Future ամսագրում։ Ես դիտարկել եմ հայ-թուրքական խնդիրը, միշտ օրինակ մենք միշտ քննարկել ենք, թե ինչպես ազդում Ղարաբաղի հակամարտությունը հայ-թուրքական խնդրի վրա, բայց երևի թե իմ աշխատանքը այն եզակիներից է, որը ճիշտ հակառակն է դիտարկում, ինչպես է Թուրքիան օգտագործում հայ-թուրքականը Կովկասքի թմցնելու, Կովկասյան հարցերին խառնվելու եւ Ղարաբաղյան խնդիրը լուծելու եւ նաեւ որպես տակտիկական գործիք դա օգտագործելու համար։ Հետեւաբար եւ նաեւ մի բանի վրա է ուշադրություն դարձրել, որ Թուրքիան փոխել է Սփյուռքի իր կոնցեպցիան, որի մասին պետք է մենք շատ լավ իմանանք։ Նա ասում է, որ ով ասում, որ հայկական Սփյուռքը դա Հայաստանի Սփյուռքն է, հայկական Սփյուռքը դա Օսմանյան կայսրության Սփյուռքն է։ Հետևաբար մենք պետք է նրանց հետ աշխատենք, նրանց կրկաբաց ընդունենք, եւ դրա համար նույնիսկ այդ կեղտոտ թատրոնը կազմակերպեցին Քեսաբի, եւ որ Քեսաբի հայության վրա եւ սպառնալիք ստեղծեցին, եւ հետո Քեսաբից բազապուրտ փախած տատիկներին վերցրեցին ու աշխարհով իրենց PR-ը արեցին, որ իրենք իրենց Սփյուռքին գրկաբաց ընդունում են, հասկանում եք, այս լեկտիվությունը պիտի հասկանային, կամ սուպնահատակոց եկեղեցու պայթեցումը, որի հետ նույնպես իրենք բնականաբար կապ ունեին, դա այն օրները, որ Դավիթ Օղլուն շատ ինտենսիվ կապի մեջ էր իսլամական պետությանը հաբեկիչների հետ եւ իր դիվանագետներին հետ վերցնում եւ կեղտոտ գործարքը տեղի ունեցավ նույն օրերին, երբ փորձարվեց Հայաստանին բան զգուշացնել հայկական Սփյուռքին, այսինքն մենք պիտի հասկանանք, որ Թուրքիան շատ հետաքրքիր գործիքներ է կիրառում հայկական հարցով եւ հայկական Սփյուռքի նկատմամբ։ Եվ երկրորդ խնդիր, որի նկատմամբ պիտի ուշադրի լինեինք, վարչապետը Թուրքիայի մի հատ ելույթ ուղերձ հրապարակեց անցած տարվա ապրիլի 24-ին, որից հետո Ահմեդ Դավիթ Օղլուն իր հոդվածով ավելի լավ բացեց, թե ինչա ուզեցել ասել Էրդողան, եւ մենք պիտի տողատակերը շատ լավ կարդայինք։ Նա ասել էր, որ այդտով ասել, որ մենակ հայերն են մեռել, այդտով այնքան ալբանացիներ են մեռել, այնքան բալկաններում, այնքան թուրքեր են մեռել, այնքան մարդիկ են իրենց տների ձրկվել, այնքան կյանքեր են բանեղել եւ տարբեր ազգությունների, որ մենք պիտի պատմություն այդպես գրենք, մենակ դա մի հոգու ցավ չի, դա մի ազգի ցավ չի, դա բոլորի ցավն է։ Եվ տեսեք, Գալիոպոլիի ճակատամարտի 100-ամյակի տոնակատարությունները այս կոնցեպցիայի մեջ են։ Աշխարհ, եկեք տեսեք, որտեղ Անգլիացիա զոհվել, որտեղ Նոր Զելանդացիա զոհվել, որտեղ Կանադացիա զոհվել, որ եկեք մեր պատմամբաները ձեզ կասեմ, որ Բալկաններում բազմաթիվ մահմեդականներ են զոհվել։ Հասկանում եք, սա այդ կոնցեպցիան է, մենք պիտի անցած ապրիլի 24-ից արդեն հասկանայինք իրանք ինչ են անում։ Եվ տեսեք, իրանք փորձեցին ապրիլի 24-ին տեղափոխվել այդ միջոցառումը, աշխարհը երկատեն, աշխարհ երկու մասի բաժանեն, հրավերները ուղարկել 102 նախագահների։ Հիմա վերադառնանք այս խնդրին, այս կոնտեքստում Հայաստանն ասում է, որ ես
Եթե որևէ մեկը դեզանից պատճառ աբերելու, որ ես Թուրքիայի հետ իմ հարաբերությունները կարգավորելու ճանապարհի վրա եմ, ապա ես այդ ճանապարհի վրա չեմ։ Այսինքն ճիշտ հակառակը, ես հետ եմ գնում այդ ճանապարհով, որտեղ այդ ճանապարհը Թուրքիան օգտագործում է։ Այսինքն սա առաջին մեսիջն է, որ կարդալու է արևմուտքը։ Եվ ես կարծում եմ, որ այս քայլը պետք է արվեր։ Իհարկե մի բան ասեմ ձեզ, արտոնագրությունները յետ կանչել ազգային ժողովի դերևս չի նշանակում այդ արտոնագրությունները մտել ախպարկը։ Այո։ Որտեղ այդ ախպարկը, այդ արտոնագրությունները ախպարկը կգնեցվին, եթե Հայաստանը յետ կանչի իր ստորագրությունը այդ արտոնագրությունների տակից։ Բայց առայժմ Հայաստանը ապրիլ 24-ի նախաշեմին հասկացնում է աշխարհին, որ չի բացառված նաև այդպիսի հերանկար, եթե աշխարհը շարունակի շահարկել հայ-թուրքական անձնագրությունների խնդիրը, որտեղ այսօր տեսեք շատ լուրջ վտանգ կա, որ աշխարհի մի քանի ղեկավարներ կարող են գնալ Թուրքիա, Ստամբուլ, այդ Չանակկալեի կամ Գալիուպոլիի ճակատամարտի 100-ամյակի այդ միջոցառումներին մասնակցելուն։ Իդեպ մի քանի երկրներ հաստատել են, իհարկե առայժմ ոչ այնքան հրապուրիչ անուններ պետք է թվարկենք, ասենք ինչպես Ադրբեջան, Ալբանիա եւ այլն, բայց ասենք դրանց, բայց նաև հենց դա է օգտագործում, որովհետև այնտեղ անգլիացիները իրենք կորուստներ են տվել, անգլիացիները, նորզելանդացիները եւ կանադացիները համատեղ կոալիցիա է եղել, եւ թուրքական բանակը ուղղակի ջարդել է նավատորմին, եւ հետեւաբար նրանք կանչում են, դե համար եմ ասում, Թուրքիան ուղղակի ցույց է տալիս, որ այ Անգլիա, այ Կանադա, այ Նորզելանդիա, ախր ես մենակ հայերը չեն տուժել, որ իրանց ողբի անունը ցեղասպանություն են դել, դուք էլ եք տուժել, այսինքն սա մեծ ողբերգություն է, եւ դա այնա ինչ սա մեծ ցավ է, այդ բառն էլ հենց Դավիթ Օղլուն է դրել ապրիլի 24-ի ռոգերտում, մեծ ցավ է, դա մեր բոլորիս ցավն է, եւ հետեւաբար նախագահի այս քայլը պետք է դիտարկել այս համատեքստում, ուղղված ապրիլ 24-ի Թուրքիայի կողմից ցեղասպանությունը ստվերելու, ցեղասպանության միջոցառումները, տարելիցի միջոցառումները ստվերելուն եւ աշխարհը եւ մեր հայկական սփյուռքին երկատելուն։ Ես կարծում եմ այն կարևոր քայլը, այս արձանագրությունները շատ առակտել են մեր ազգին։ Ես ինքս առիթ ունեցել եմ 2012-ին շրջելու Ֆրանսիա հայ գաղութներով հյուսիսից հարավ եւ տեսնել, թե ինչպիսի մտահոգություններ կան այս արձանագրությունների ստորագրման հետ կապված, մարդիկ իսկապես շատ դառնացած էին, եւ ես կարծում եմ սա ինչ-որ չափով կբերի Սփյուռքում անդորի, եւ նաեւ Հայաստանում որոշակի անդորի հաստատման այս խնդրով եւ ինչ որ միջավայրով միասնականացման։ Վերջ-վերջո պետք չէ մոռանալ, որ երևի թե այդպիսի արձանագրություններ չկան, որ իրենց կնքումից անցնի 5 տարի եւ այդպես էլ չվավերացվեն դրանք, ու որովից է բան տեղի չունենա։ Ես ավելին ասեմ, արևմտյան դիվանագետները երբ հարց են տալիս արձանագրությունների հետ կապված, ես ասում եմ, որ դրանք այսօր ես մեկով ավելացրել են հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու խոչընդոտների թիվը, այսինքն դրանք այսպես թե այնպես պետք է դենլետվեն, որովհետև դրանց կյանքի կոչում արդեն ինքը դարձել է առանձին խնդիր, որը լուծելը շատ բարդ է, բայց որը լուծումը դեռևս չի նշանակում հայ-թուրքական հարաբերությունների նորմալացում, այսինքն արհեստական խնդիր է ստեղծվել, եւ հետեւաբար պետք ավելի լավ հրաժարվել, որ այդպիսի խնդիր կա, ավելի լավ հրաժարվել է դարձնալ դենլետել դրանք, քան Եվ ես մեկով ավելացնել խնդիրները։ Շնորհակալ եմ շատ, որ օգնեցիք օրը սկսել թարմ ու։ Ես էլ եմ շնորհակալ, բարի օր բոլորին։